Առաջին անգամ Եվրադատարանը կքննի Հայաստանի դեմ բերված գանգատ, որի հիմքում Եվրոկոնվենցիայի 17-րդ հոդվածի խախտումն է։ Հայաստանյան դատարանները ըստ բողոքաբերների ատելության քարոզը մեկնաբանել են որպես ազատ խոսքի իրավունք։ 2014 թվականին Եվրատեսիլ մրցույթի ժյուրիի անդամներ Ինգա և Անուշ Արշակյանները մամուլի ասուլիսի ժամանակ ասել էին, որ Կոնչիտա Վյուրսին ամենացածր միավորն են նշանակել ներքին հակակրանքների պատճառով և հավելել, ինչպես հոգեկան հիվանդն է հակակրանք առաջացնում, այնպես էլ նման երևույթները։ Տարբեր քաղաքացիներ իրենց քաղաքացիական դիրքորոշումն էին հայտնել այդ հարցի կապակցությամբ եւ հոգեկան խնդիր ունեցող անձանց պաշտպանության առումով եւ սեռական կողմնորոշման ու գենդերային հիմքով այդ խտրականության առումով, որը դրսևորվել էր։ Սրան հաջորդեց իրավունք թերթում հրապարակված նյութը, որը վերնագրված էր հետեւյալ կերպ. նրանք սպասարկում են միջազգային համասեռամոլ լոբինգի շահերը, ազգի եւ պետության թշնամիների սև ցուցակը։ Փաստացի ցուցակագրվում են անձիկ, ովքեր որ այդ ասուլիսի ժամանակ իրենց կարծիքն են արտահայտել կամ հարց են ուղել Ինգա և Անուշ Արշակյաններին, նրանց Facebook-յան լինքերը բոլորը հրապարակվում են հոդվածի ներքևի մասում եւ հոդվածում կոչ է արվում, որպեսզի զրո հանդուրժողականություն ցուցաբերվի այս անձանց նկատմամբ։ Այս անձին համախմբվելով դիմեցին դատարան ընդդեմ թերթի։ Նրանք պահանջում էին հրապարակային ներողություն խնդրել իրենց պատիվն ու արժանապատվությունը վիրավորելու եւ զրպարտելու համար։ Ներհայաստանյան դատական ատյաններում արդյունքի չհասնելով հայցվորները դիմեցին Մարդու իրավունքների Եվրոպական դատարան։ Այս հանգամանքներում մենք գտանք, որ լավագույն տարբերակը եվրոպական դատարան դիմելն է մարդու իրավունքների եւ բարձրաձայնել այն խնդիրը, որ մեր երկրում չկա խտրականությունից պաշտպանության մեխանիզմներ, մեր երկրում ատելության խոսքը պաշտպանվում է խոսքի ազատությամբ, կարելի ասել, եւ սա համակարգային խնդիր է, որը պետք է բարձրացնել եվրոպական դատարանում։ Հայցվորները եվրոպական դատարան են դիմել կոնվենցիայի մի քանի հոդվածի խախտման հիմքով, սակայն դրանցից ամենահատկանշականը 17-րդ հոդվածի հաղթման հիմքն է։ Ընդհանրապես ինքը քիչ կիրառելի հոդված է դատարանի կողմից։ Սա վերաբերվում է իրավունքի չարաշահմանը, ինչը եւ տվյալ դեպքում մեր խնդիրն է եղել, քանի որ նույնիսկ ներպետական դատարանները հիմնավորել են այդ ատելության կոչերը արդարացրել են եւ հիմնավորել են խոսքի ազատությամբ, փաստացի չարաշահելով եւ կարելի ասել վերացնելով խոսքի անձանց արժանապատվության իրավունքը։ Ներկայումս գործը կոմունիկացիայի փուլում է։ Հարցերն ուղղվել կառավարությանը, որոնց պատասխանելուց հետո արդեն կլինի բողոքաբերների արձագանքը։